Stațec, Xanciorsit, Carasuner, Butocos, Zerci, Ieguariul, Carasuna, Nula, Blanchi, Amaș, Mincef, Humvarita, Snereca. Ինչպես գիտեք, 22-23 թվականների ընթացքում քաղաքացիական կոմիտեն իրականացրեց մի շարք օրենսդրական և ենթաօրենսդրական փոփոխություններ քաղաքացիական բնագավառում լիցենզավորման գործընթացների հստակեցման, թվայնացման, պարզեցման ուղղությամբ։ Փոփոխությունները ազգային ժողովով օրենսդրական ընդունվեցին 22 թվականի ուրեմն սեպտեմբերի 16-ին և ուժի մեջ էին մտնում երեկվանից, կարելի ասել այսօրվանից մեր բոլոր այն քաղաքաշինական գործնություն իրականացնող սուբյեկտները, որոնք պիտի դիմեն լիցենզավորման, պիտի արդեն դիմեն նոր կարգերով, նոր օրենսդրությամբ, իսկ այն ընկերությունները, որոնք արդեն իսկ ունեն լիցենզիաներ և գործնություն են իրականացնում, ունեն 9 ամիս ժամանակ, այսինքն մինչև 24 թվականի սեպտեմբերի 16-ը, որպեսզի իրենց արդեն գործող լիցենզիաները վերալիցենզավորեն և ստանան նոր կարգերով, նոր պահանջներին և պայմաններին համապատասխան լիցենզիաներ։ Հիմնականում ընթացակարգային ժամկետների վերաբերյալ այսքանը, նաև կուզեի անդրադառնալ, որ ամբողջ պրոցեսը փոփոխություններին զուգահեռ, հա, իրականացրել ենք նաև թվայնացման բավականին աշխատանքներ և գրեթե բոլոր գործընթացները արդեն իսկ թվայնացված են և հավաստագրման մասնագետների և կազմակերպությունների լիցենզավորման, ինչը հնարավորություն է տալիս մեկ հարթակից, urban-igov.am հարթակից բոլոր գործընթացները իրականացնել, բացի դա հարթակը կապակցված է նաև պետական այլ մարմինների բազաների հետ, ինչը հնարավորություն է տալիս մեզ այն տեղեկատվությունը, որը կա պետական մեկ այլ հարթակներում, բազաներում, ավտոմատ այնտեղից վերցնել և այդպիսով մենք հեշտացրել ենք նաև մեր շարունների, այսպես ասած, գործը և գրեթե փաստաթղթերի առումով շատ բան չենք ուզում իրենցից, այդքանը, և նաև կուզեի մի քանի ընդհանուր տեղեկություններ տալ, որպեսի պարզ լինի ինչ փոփոխություններ ենք արել։ Առաջին հերթին ամենակարևոր փոփոխությունները վերաբերում են լիցենզիաների դասակարգման խնդիրներին, ինչ ենք արել, մինչ այս և գործող ներկայիս օրենսդրությամբ բոլոր լիցենզիաները քաղաքաշինության ոլորտի իրենք միատեսակ են եղել և բոլոր մեր սուբյեկտներին ընձեռնել են նույն հնարավորությունը, նույն իրավահավասարությունը են, այսպես ասած, տրվել, ինչը կարծում ենք, որ երկար քննարկումների արդյունքում այդքան էլ ճիշտ չէր և նոր օրենսդրությամբ մենք մեր բոլոր կազմակերպություններին լիցենզավորված պիտի դասակարգենք, այսքան լիցենզիաները սահմանվել են 3 դասի կամ 2 կամ 3 նաև գործնեության տեսակից և կախված օբյեկտի ռիսկայնության աստիճաններից տրվող լիցենզիաները սահմանում են շրջանակը աշխատանքների իրականացմանը։ Ու դա հնարավորություն կտա մեզ գնահատելով ընկերությունների ռեսուրսները, ընկերությունների փորձառությունը, մարդկային տեխնիկական հագեցվածությունը, սահմանել իրենց գործնեության շրջանակը։ Որպես օրինակ պիտի ասեմ, որ նոր ոլորտ մտնող կազմակերպությունները կարող են հավակնել միայն ցածր դասի լիցենզիաներին, օրինակ եթե շինական ընկերությունը նոր է կազմավորվել, նոր է մտնում շուկա, ինքը կարող է վերցնել միայն, կարող է հավակնել, վերցնել միայն 3-րդ դասի լիցենզիա, ինչը հնարավորություն կտա իրեն կառուցել կամ վերակառուցել միմիայն առաջին և 2-րդ ռիսկայնության օբյեկտներ, ու որպեսզի ավելի պարզ լինի, դրանք անհատական տներն են կամ վերանորոգման աշխատանքներն են կամ բարեկարգման աշխատանքներն են, այսինքն ավելի բարձր ռիսկայնության ենք, բազմաբնական շենքեր կամ հասարակական նշանակության դպրոց կամ առողջապահական ոչ մի հաստատություն չի կարող կառուցել,
ու որպեսի կարողանա իր դաս ավրի հետագայում բարձր դասի հավաքնել, պիտի համապատասխանի արդեն այդ դասին, որից հետո կդիմի և իր դասը կփոխի ավելի բարձր դասի լիցենզիա կունենա։ Դա դասերի մասով, պիտի նշեմ նաև, որ ամբողջությամբ նոր համակարգ ենք ստեղծում մասնագետների հավաստագրման առումով, մենք մինչ այժմ չենք ունեցել նման ինստիտուտ, նման մեխանիզմներ, իսկ ներկայումս հաշվի առնելով նորից մեր վելուծելով, հա, մեր խնդիրները հասկանալով, որտեղ ինչ դժվարություններ ունենք, ինչ թերացումներ ունենք, մենք որոշեցինք, որ մեր առնվազն ինժիներական անձնակազմի պատասխանատու մասնագետները կազմակերպությունում պիտի նախ հավաստագրվեն, հետո կարողանան որպես պատասխանատու մասնագետ հանդես գալ լիցենզավորված ընկերություններում, ու դրա համար ներդրվեց շարունակական մասնագիտական զարգացման համակարգն ու ներդրման փուլում ենք, բայց պիտի արդեն ներդնենք, օրենքով ենք սահմանել դա,